Ona senin Karabağız şors hamara irekek. Min çevim belir kusse inze irekayım hamarum. Ör bere pahalem. Ben zamanak sum gayetesi dudurak. Banum. Kırkızan mıtan. Kırkızanız siz paksırı beresi artın. Sovetakan zorkere bani hitakuzman takiye inirak. Min çevim yeter kalırız ki Karabağ. Etelik ismeke bir avura kırkız. Ve erkek masum im tadı tayin ne gayr kutarımız. O bayvik de gayr ne gayr. Հնարավոր է մտածել, որ ապրումները ավելի խորն են եղել, որովհետև այդ ժամանակ նաև երկու Ղարաբաղցի տղաներ են մեզ մոտ եղել, ես նրանց համար էլ խոր ապրումներ եմ ունեցել, մտածում էի ինչ հնարավոր ձևով կարել է փոխարինել նրանց մորը, որովհետև մեկը 17 տարեկան էր, թե 18, և արդեն ինքը, ոնց ասեմ, մարդ էր սպանել, հետո իր հոգեվիճակը բավականին շատ վատ էր, մտածում էր, ոնց անեմ, որ ես գնամ Ղարաբաղ, մի անգամ էլ սպիրալով պլիտայի քիթն էր այրել, ես ամբողջ օրերով լացում էի, մտածում էի, ոնց անեմ այդ երեխեն, որ չմտածի այդքան, մտածում էր դեմքը փոխի, որ իրեն չճանաչեն, և այդ թուրքերի մեջ կարողանա նորից իրենց տուն գնա, մի խոսքով երկու տարի ես նրանց հետ և վիշտ էի ապրում, և ուրախություն, և ասենք խնամում էի ոնց որ մայրը, հետո մի քիչ սովորել էի արդեն, մտածում էի, դե եթե պետք է, ուրեմն կարելի է և մեծ հայրենասիրություն ցուցաբերել, չգիտեմ, ես հայրենասիրության մասին էլ չէի մտածում, ուղղակի հետաքրքիր էր այդ երեխաների հոգեվիճակը մի քիչ ավելի դյուրին ճանապարհով ուղղել, մտածում էինք ինչպես անենք, որ նրանք մնան մեզ մոտ, չվերադառնան, բայց չկարողացանք. Այդպես էլ այդ փոքր տղան հիմա գլխից վիրավոր, քանի տարեկան էր դա, 18 տարեկան էր, ավելի շուտ 17 տարեկան էր, երբ եկավ մեզ մոտ, 19 տարեկան էր, վերադարձավ Ղարաբաղ, երկու տարի մնաց, հետո երբ թուրքերը ընդեղից գնացին, արդեն ինքը վերադարձավ, իսկ տղաս 13 տարեկան էր, մի անգամ խնդրել էր, ասել էր, գալուստ ինչ կլնի, դու գնա Ղարաբաղ, նստեցրել էին ինքնաթիռ, գնացել էր, իջել էր Ղարաբաղ, հենց այն ժամանակ, որ թուրքերը արդեն լրիվ քաղաքը շրջապատել էին, մի խոսքով մի հրաշքով էլ տղաս էր տեղից իրենց տունը գտել, Ստեփանակերտի մասին ա խոսքը, հա, հետո ընդեղից տղաները նորից բերեցին էլի գալուստին, չգիտեմ, երբ այդ պատերազմի ժամանակ, երբ այդ օրը վիրավորվել էր, աղջիկս նստած դաս սովորելու ժամանակ ես տանը չի եղել, պատին իր դեմքն էր տեսել, ասում եմ, մամա, ես 10-րդ դասարանում էր, ես պապային տեսա, պապան նայում էր ինձ, գլուխս թեքեցի, մտածեցի տեսիլքա, շատ եմ մտածում պապայի մասին, բայց մենք չգիտեինք, որ նույնիսկ այդ օրը ինչ-որ գրոհ ա եղել Շուշի, ու 4 անգամ տեսել էր, վախեցել էր, ես մտածում, մամ, ասեց, ինչի շուտ չեկար, ես վախեցա, պապայի դեմքը տեսա, նայում էր ինձ, հետո ես հանգստացրի,
Ասեցի ոչինչ, ոչ մի բան չի եղել։ Հետո իրիկուն հայտնեցին, եկան, ասեցին, որ պատերազմ ա եղել։ Հաջորդ օրը արդեն հայտնի էր գյուղում, որ եսիկը չկա, արդեն տղաներից մի քանիսը եկել են, եսիկը մնացել ա թիկունքում, հնարավոր չի, որ պրծած լինի, կամ գերի է, կամ մահացել ա։ Բայց չգիտեմ ինչի, ես ոնց որ քարացել էի, մտածում էի, հնարավոր չի, որ մահացած լինի, չգիտեմ, չկար այդպես միտքի մեջ, որ մահացած ա։ Հետո էլ աղջկաս այդ տեսածը, տեսիլքը, աստվածամոր նկարի տակ էր տեսել, էլի, մտածում էի, ասում էի, չգիտեմ, ես աթեիստ եմ, լուրջ եմ ասում, ինչև հիմա ես հավատ չունեմ, ուզում եմ հավատալ, բայց մտածել եմ, հնարավոր է, որ իրոք աստված պահապան լինի։ Ու աղջիկս, որ լսեց, ասեց, «Մամ, պապան չի մահացել»։ Ասում եմ, «Հա, չի մահացել»։ Եվ փառք Աստծո, որ չէր մահացել։ Այդքան է։ Իսկ ինչ մնում էր այդ ամեն անգամ նրա գնալու, ես մտածում էի, որ պետք է գնալ, եթե ոչ մեկը չգնա, հնարավոր է, որ թուրքերը նաև հասնեն այստեղ։ Այդքան։